Հռոմեացիների երկրորդ գլուխ առաջին խոսքից։ Նրա համար առանց պատասխան տալու ես ով մարդ, ով էլ որ լինես, որ դատում ես։ Որովհետև ինչով որ ուրիշին դատում ես, քեզ ես դատապարտում, որ դու նույնն ես գործում, որ ինքդ դատում ես։ Բայց մենք գիտենք, որ Աստծո դատաստանը ճշմարտությամբ է նրանց վրա, որ այսպիսի բաներ գործում են։ Իսկ ով մարդ, որ դատում ես այսպիսի բաներ գործողներին, եւ որ դու նույնն ես գործում, միթե կարծում ես, թե դու կպրծնես Աստծո դատաստանիցը։ Մենք սիրում ենք կողքին բան ասել, առանց մտածելու, որ սա կարող է ինձ վերաբերվում էս խոսքը։ Գիտես, հնարավոր է 100%-անոց կամ 99%-անոց համընկնում է իրավիճակի, որ դու գիտես քո ընկերոջ, քո զավակի, քո ամուսնու, քո կնոջ հետ կապված, ասում ես, ինքն էլ էս իրան էր վերաբերում։ Բայց դու ասեմ 110%-ով այդ խոսքը քեզ է վերաբերում։ Մենք էսի շատ անգամ բաց ենք թողում, որովհետև այնքան ուղիղ համընկնում է ալնում, որ մենք մտածում ենք, այս իրան էր պետք։ Աստվածաշունչը թե ինձ ու քեզ ինչ որ մի բան ասեց, ասում է, կարծում ես թե կպրծնես Աստծո դատաստանից։ Ու խոսքը, որը որ մենք այսօր կենտրոնանալ ենք այդ խոսքի վրա, դա 4-րդ խոսքն ասում է, կամ թե նրա քաղցրության առատությունը եւ համբերությունը եւ երկայն մտությունը արհամարում ես, չգիտենալով որ Աստծո քաղցրությունը քեզ ապաշխարության է տանում։ Մենք այսօր այս խոսքը քննարկելու ենք, բայց ես ուզում մի փոքրիկ առաջ ու հետ գնանք։ Բայց դու խստությունով եւ անզեղ սրտով բարկություն ես գիտում քո անձի համար, բարկության եւ Աստծո արդար դատաստանի հայտնության օրումը, որ նա ամեն մեկին իր գործերի պես հատուցում կտա։ Նրանց, որ բարի գործերի մեջ են հարատևում փառք եւ պատիվ, եւ անապականություն են որոնում հավիտենական կյանք, բայց նրանց, որ հակառակությունիցն են, լսեք, փաստորեն երկու տեսակի մարդիկ էլ կան։ Մեզ թվում է, թե այդ մարդիկ արդեն չկան։ Մեզ թվում է, թե արդեն ալելույա, բայց պարզվում է երկու տեսակի մարդիկ կան, երկու դասակարգի պատկանող մարդիկ կան։ Մենք ամեն մեկս չափում ենք նրանով, ինչով որ մենք չափում ենք, մեզ ծանոթ չափող, հա, մենք ունենք մեր գիրը, մեր քաշը, մեր այդ չափորոշիչը, մենք մեր համար ունենք, ու շատ անգամ մեր չափորոշիչով մենք դիմացինին ենք չափում։ Մինչդեռ այդ չափորոշիչը տրված չի դիմացինին չափելու համար։ Այդ չափորոշիչը մեր համար է։ Խելացի մարդը ինքը իրան է չափում։ Անխելք մարդը մնացածին է չափում։ Մտածիր այդ մասին, խնդրում եմ, եկեք խելացի գտնենք։ Ես հավատում եմ, որ այստեղ Աստծո սուրբերն են։ Ու այստեղ մենք ամեն մեկս մեր համար ենք աշխատում։ Ամեն մեկս գնացինք առաջ, բայց նրանք որ հակառակությունից են եւ ճշմարտությանը անհնազանդ, անիրավության յետևից գնացած բարկություն եւ սրտմտություն, նեղություն եւ տառապանք այն ամեն մարդի վրա, որ չարություն է գործում առաջ հրյային, հետո հույնին։ Կարծում թե վերաբերվում է սա առաջ եկեղեցի եկողին, հետո եկեղեցի չեկողին։ Մոտիկ բառեր եմ ասում, չէ՞։ Ընդունենք հրյաները նրանք ովքեր ընդունենք, սենց եմ ասում, ընդունենք հրյան, եկեք դնենք այս մարդկանց, ովքեր որ եկեղեցի պարտաճանաչ գալիս են ամեն շաբաթ, բայց բան չի փոխվում իրանց մոտ։ Եվ հույնին, դա կարող է լինի քո ամուսինը կամ քո կինը կամ քո երեխան կամ քո ծնողը կամ քո հարևանը, հասկանում ես ինչի մասն է խոսքը, եւ հույնին դա այն մարդն է, որ եկեղեցի չի գալիս, որովհետեւ ասում է, դա հերական հավատք է։ Էդի ով մեղավոր է, թո էդի է դա։ Մենք այդքան մեղավոր չենք, որ դա մենք մեր փայ Աստված ունենք ու լիքը նման բառեր էին ասում, սենց հա, ու դրա հետևանքով իրանք սպարվում են, կարծես քողարկվում են ու մտածելով թե իրանք եկեղեցի գալը այդքան էլ պետք չի։ Որովհետև Աստծո մոտ աչառություն չկա։ Թույլ տուր ասեմ, Աստված աչառ չի։ Ու Աստված անփոփոխ է, երեխեք։ Երեխեք, Աստված անփոփոխ է։ Աստված ավելի մեծ է, թույլ տուր ասեմ, քան քո կարիքը։ Աստված ավելի մեծ է, քան քո հիվանդությունը։ Աստված ավելի մեծ է, քան այս աշխարհի ամենա դժվարությունը։ Ես գիտես ինչ եմ ասում, որ դու հասկանաս քեզ ինչքան է ինքը պետք է։ Որ մենք մտնենք, մախրճվենք իր սրտի մեջ, որ մենք դառնանք իրանով մեկ ուղակի, որովհետև ինքը աչառություն չի անելու, երեխեք։ Ինքը աչառություն չի անելու։ Ամեն։ Լավ, փառք ամենակարող Աստծուն, դու արդեն հասկացար կարծում թե մոտավորապես ինչի մասին է խոսքը, մենք դեռ կանդրադառնանք այս խոսքին։ Ուրեմն, ասեմ, նորից կարդան 4-րդ խոսքը, կամ թե նրա քաղցրության առատությունը եւ համբերությունը եւ երկայնամտությունը արհամարում ես,
Չգիտենալով, որ Աստծո քաղցրությունը քեզ ապաշխարության է տանում։ Թույլ տուր ասեմ, ռուսերեն 3 թարգմանություններ եմ նայել, ինձ համար հետաքրքիր էր։ Ինձ համար հետաքրքիր էր ոնց է գրված, կարող է տարբերություն կա։ Լինում է, չէ՞, թարգմանությունից թարգմանություն, ինչ որ բառակորում, ինչ որ միտքակորում։ Ռուսերեն 3 սինադալնիից ու մի 2 էլի թարգմանություններ նայել եմ, գրեթե ոչ մի բան չի փոխվում։ Ամբողջ իմաստը նույնն է։ Ամբողջ իմաստը նույնն է եւ քաղցրության առումով, եւ արհամարանքի առումով, եւ մնացած բաների առումով։ Դրա համար ես կուզենամ, որպես ես ու դու շատ լինեն։ Ասում է քաղցրության առատությունը։ Թույլ տուր ասեմ, ի՞նչ է քաղցրություն։ Ես չեմ մտածում, դա հենց քաղցր, մեղր հասկացողությունն է։ Մենք ունենք, չէ՞, այդպիսի բառակապակցություն, հա, քաղցրություն, քաղցրություն, հա, ինչ որ քաղցր արմատնաություն, ածանցա, կպավ իրար ինչ որ մի հատ ընդհանուր բան դարձավ։ Քաղցրություն։ Դա որակ է։ Դա կա չէ քաղցր շփում։ Համաձայն եք իմ հետ, հա։ Խոսվում է, ասում է նրա, այսինքն Աստծո քաղցրության մասին է։ Թույլ տվեք ասեմ, ասում է քաղցր է իր ներկայությունը։ Ինքը շատ սիրալիր է քո նկատմամբ։ Քաղցրություն։ Դա գիտես օրինակ որ ծնողը ոնց է վերաբերում երեխայի հետ։ Շատ անգամ մեծամասնությամբ, հա։ Ինչպես է քաղցրը գիտես ոնց է սիրահարված զույգերի մոտ։ Այն ասում է, չէ՞, մեղրամիս, ով է լսել մեղրամիս բառը։ Մենք իհարկե ասում ենք մեղրակյանք։ Մենք չենք հավատում մեղրամսին։ Ամեն։ Մենք հավատում ենք, որ քրիստոնեական կյանքը պետք է մեղրով կյանք լինի։ Մենք սան ենք ավելի հավատում։ Ամեն։ Նայ, այդ մեղրամիս կամ այդ մեղրակյանք, այդ քաղցրության հետ կապված է, որ գնալով իրանք իրար ավելի են, իրար կարիք ավելի են զգում։ Ավելի իրար պահանջ ունեն, ավելի իրար կարոտում են, ավելի ցանկանում են բոլոր բնագավառներում, ոչ թե մեկ բնագավառում, ինչպես շատ մարդիկ աշխարհում գիտեն, այլ ամբողջական։ Հետևաբար քաղցրություն ի՞նչ է, ասում է քաղցրության առատություն։ Գիտես, քաղցրը ինձ նկատի ունեմ, որ ինքը դուրեկան է։ Ինձ թվում է դուք իմ հետ կհամաձայնեք, ինքը համով է։ Որպեսզի մեզ համար շատ անգամ պարզ լինի որն է քաղցրությունը, մեզ շատ լավ է նայել դրա հակառակ կողմը որն է։ Հականիշը որն է։ Եթե հոմանիշը մենք քաղցրության հոմանիշը նայեցինք սիրալիրը, անուշը, չէ, դուրեկանը, համովը, ապա ես իմ համար դուրս եմ գել բառեր, հակառակը որն է, հականիշը որն է, դա դառն է։ Որ գիտես չես ուզում այդ մարդու հետ շփումը քեզ դուրեկան չի, համով չի, ցանկալի չի։ Դու հասկանում ես ինչի մասին է խոսքը, հա։ Գիտես լեղի է։ Լեղին գիտես որն է, որ բանա ուտում ես ու դառը կորիս։ Շատերը հասկացան ինչ նկատի ունեմ։ Ուրեմն, եթե քաղցրությունը այս մեկն էր, ապա դառնությունը այն մյուսն է նշանակում, Աստվածաշունչն ասում է, կամ թե Աստծո քաղցրության առատությունը։ Ալկեպ ասած, Աստված քաղցրություն մեր հանդեպ ցուցաբերեց։ Իմ ու քո հանդեպ քաղցրություն ցուցաբերեց ինքը։ Գնացինք առաջ, երկրորդ բառը կամ համբերություն։ Գիտես ինչ է համբերություն, որ դու պիտի սպասես։ Դու պետք է հանդուրժես։ Գիտես որ նա համբերել, այն որ ասես լավ վիճակ է, դա համբերելու կարիք չկա։ Ասում եմ, չէ, ասես մի կերպ համբերում եմ։ Ծանոթ եք, ես համբերել։ Կա չէ, դպրոցներում, դասարաններում, ընտանիքներում ինչ որ մեկը լինում է, չէ, որ ասես ոնց որ չգիտես որտեղից միշտ մի հատ այծի կլնում է, պետք է իրան համբերել։ Իրան պետք է յոլա տանել։ Իր այդ պետք է նու տենց պիտի վերաբերվել, ասես դե բանա, անցողիկ ժամանակաշրջանում է, պիրիխադնոյ ոզրես ասում ենք շատ անգամ, չէ։ Ասում ենք այդ վիճակն է իր մոտ, այլ կերպ ասած մենք հասկանում ենք։ Մենք ճիշտ ենք հասկանում ինչի մասնախոսքը, այլ կերպ ասած դա մի հատ վիճակ է իր մոտ, պետք է համբերել, հանդուրժել, զսպել, տոկունություն, հաստատակամություն ունենալ, որովհետև եթե չսիրես, եթե չմտածես, որ դա տենց է, շատ դժվար կլինի քեզ համար։ Մենք ում ենք համբերում։ Կողքինիդ նայ։ Երբեմն համբերում ենք։ Երբեմն համբերում ենք իրար։ Էլ մյուս կողքինիդ էլ նայ։ Մեկ-մեկ էլ իրան ենք համբերում։ Եթե հայ լիներ, կասեի մեկ-մեկ էլ տնայի։ Գնացինք առաջ, որն է հականիշը,
Սրա հակառակը։ Այն որ դու անհամբեր ես։ Այն որ ասում ես տանել չի կարելի իրան։ Անտանելի է։ Ասում ես հենց խոսում ես սաղ վիճակը մեջ սխառնվում է իրար։ Ծանոթ է քեզ էդի։ Սենց կամ սես լավ նստած եք, մտածում եք այդ մեկը չի գալու, հանգարց այդ մեկը գալիս ասած եկավ։ Դա կարելի է եւ աշխատանքի վայրում, եւ ընտանեկան վիճակում, կամ մի հատ սովորական դուք նստած ինչ-որ խորհրդա եք կամ կարգին զրույցով խոսում եք, հանկարծ ինչ-որ մեկը գալիս է, որ համամիտ չի է զրույցին ինքը։ Ու դու ուզես ավելորդ լարվածություն է ստեղծվում։ Բայց դու հասկանում ես մի բան, որ դու պիտի համբերես։ Գիտես ինչի՞, որովհետև Աստված էլ քեզ է համբերել։ Աստված էլ քեզ է համբերել ցանկագինս։ Մենք չգիտենք, ասում է կամ թե չգիտեք, ասում է նրա քաղցրության առատությունը շարունակում է, վերջակետ չի դրված, եւ համբերությունը եւ երկայն մտությունը դրանից հետո։ Որն է երկայն մտությունը, թույլ տուր ասեմ, ավելի հեռատես պիտի լինել։ Ավելի հեռատես լինել, ավելի խոհեմ լինել, ավելի շրջահայաց լինել, ավելի, ոնց ասեմ, ավելի բարեմիտ լինել։ Երկայնամիտ ռուսերենով կասի ոնց, դալգետրպենիա։ Մենք ճիշտ ենք ասում, գիտես, բանկա չէ, սենց ասում, վերջ, բայց գիտես, շատ անգամ, չեմ ասում բոլոր դեպքերում, բայց շատ անգամներ լինում է, երբ որ մարդու հետ դու ճիշտ ես վերաբերվում, դու ավելի երկայնամիտ ես, ինչպես Աստված է երկայնամիտ, ամեն, դու գիտես, Գաղատացիներ 5-րդ գլխի մեջ, որպես հոգու պտուղ, բնավորություն, գրված է ոչ միայն համբերություն, այլ նաև գրված է երկայնամտություն։ Ցավոք սրտի 21-րդ դարի քրիստոնյաների համար դա օտար մի բան է։ Ցավոք սրտի։ Բայց դա պետք է, գիտես, որովհետև եթե Աստված երկայնամիտ չլիներ, գիտես, իրանից բան դուրս չի գա։ Ինձ մա, բայց դու չգիտես իրանից ինչ դուրս գա։ Սողոսին, Պողոս առաքյալ, որ հետո դարձավ։ Պատկերացնում ես, բոլորն ասում են, հենց լսում են ինքը գասում ասան խփելա պես, ան վերացնելա պես, բայց Աստված նայում էր, ասում է դուք չգիտեք։ Ինքը հեթանոսների մեջ առաքյալ է լինելու։ Ինքը իմ անունն է պահելու։ Որովհետև ինքը հեռատես է, Աստված երկայնամիտ է։ Գիտես, շատ անգամ մենք ասում ենք, վերջ ես երեխեն մարդ չի դառնալու, բայց անենց մարդ է դառնում այդ երեխեն։ Անենց մարդ է դառնում։ Երկայն մտություն, ես կարծում եմ, սա կարևոր բան է։ Որն է սրա հականիշը, թույլ տուր ասեմ, որ դու բարյացակամ չես, որ դու անտեղի անիմա շտապում ես, կա չես ես վռազը, ես էլ անեմ ուսո, բայց խի ես ով անգել հետևից է, դե շուտ անեմ էլի։ Այ մարդ թող իր ժամանակին էլ էլի, մի շտապիր էլի։ 3 ամսական, մի տարեկան երեխուց քեզ չի վունդերքինդ պետք չի ստանալ։ Թող այդ երեխան ինքը մի քիչ իր բնական աճը ունենա։ Լսեք, մենք անհատ ենք, սիրելիներ։ Մենք պիտի կարողանանք տեսնենք Աստծո քաղցրությունը, Աստծո համբերությունը, Աստծո երկայն մտությունը, մենք պիտի կարողանանք հասկանանք մենք ով ենք այդ ամեն ինչի մեջ։ Թույլ տուր ասեմ, ես հեսա թեմային եմ արդեն մոտենում։ Դրանից հետո գալիս է մի բառ, որը որ ինձ կանգնացել էր այս խոսքը ստսելու համար։ Ասում է կամ թե կարդամ, կամ թե նրա քաղցրության առատությունը եւ համբերությունը եւ երկայն մտությունը արհամարում ես։ Ժողովուրդ, այս խոսքն ինձ կանգնացել ես քարոզի համար, ճիշտ եմ ասում, արհամարել։ Գիտես արհամարել ինչա նշանակում։ Անարգել։ Անարգել, ում ենք անարգում Աստծուն։ Ինչպես Հովալան է տեղից ասում, լսեք, դուք մարդուն մի նայեք, դուք այդ խոսքը նայեք, որ այդ մարդը խոսում է տեղից։ Խոսքը ումն է, հասցեատերն ով է այդ խոսքի։ Աստված։ Աստված։ Աստված խոսում է քո հետ, բայց դու մարդու պատճառով թողում ես այդ կարևորությունը։ Դու մոռանում ես ում խոսքն է։ Դու ասում անարգում ես։ Դու ասում ինչ ես անում, թույլ տուր գտեն տեղը արհամարում ես։ Արհամարելը գիտես որն է, որ ես սենց անում այդում ես։ Որ արհամարում ես, դու քեզ ավելին ես համարում, քան թե այդ խոսքի տիրոջը։ Որովհետև այդ մարդը իր խոսքը չի բերել, այդ մարդը Աստծո խոսքն է խոսում։ Մենք խոսում ենք, որ Աստծո քաղցրության մասին։ Մենք խոսում ենք այդ մասին ու շատ կարևոր է, որ մենք տեսնենք, որն արհամարելը նվաստացուցիչ վերաբերմունք դրսևորել մարդու նկատմամբ։ Տվյալ անձի նկատմամբ, իսկ ում նկատմամբ է մեր նվաստացուցիչ վերաբերմունքը, այս դեպքում
ով որ այդ խոսքը ունի։ Իսկ խոսքը Աստված էր։ Խոսքը Աստծո մոտ էր։ Ու այդ խոսքը կապ չունի որ մեկի բերանով խոսվում է քեզ այսօր։ Դու քո վերաբերմունքն ես արտահայտում, դու ինչ ես անում, արհամարել, անտեսում ես։ Դու բանի տեղ չես դնում։ Նա ավելի կոպիտ բառը ասելու, շանտեղ չես դնում։ Արհամարել կոչվում է դա։ Մենք շատերս գիտենք արհամարելը որն է։ Երբ որ մեկի ոտը տրորում են, ու մենք ուզում ենք յան համարժեք մի բան ասել, ու այդ արհամարանքը ամենատարբեր կերպերով կարա լինի, ու մենք չենք հասկանում մենք ում ենք արհամարում։ Այսի շատ վտանգավոր է։ Որն է հականիշ է այդ արհամարանքի։ Պատշաճ կերպով ուշադրություն չենք դարձնում, այլ կերպ ասած, հականիշը։ Հակառակը որն է։ Մենք գիտենք դա ում խոսքն է։ Բայց մենք արդեն գիտենք, մենք դիտի կարդացել ենք։ Մենք արդեն էդի գիտենք, մենք երբ պետքա մեզ տենց ենք անում, երբ պետք չի մենք տենց չենք անի։ Մենք արդեն մեզ բան ենք փիլիսոփա ենք համարում, խելացի ենք համարում։ Լսեք, մենք խոսում ենք անverջ, անսահման, Աստծո վիթխարի մեծության մասին։ Ու մենք ասում ենք արդեն 4 տարի է գալիս ենք։ Ինչ ասլա 4 տարի։ Նրա հետ, որ այդ 4 տարին ու հավիտենությունը արարել է։ Ոնց կարանք ես ու դու մեր փոքրիկ ուղեղով սահմանափակենք ամենակարողին, ամենագոյին, ասենք մենք արդեն իրան գիտենք, ինչքան գիտենք ինձ հերիք է։ Որտեղից այդ ուզում եմ ասել համարձակություն, բայց դա համարձակություն չի, դա ամբարտավանություն է։ Համարձակությունը դա դրական արժեք է, ամբարտավանությունը դա բացասական է, որ դու չես, բայց դու քեզ դրել ես դրա տեղը։ Որ դու չունես, բայց դու քեզ երևակայում ես, թե դու ունես։ Սերն մենք խոսում ենք ամենագոյի մասին։ Մենք խոսում ենք նրա մասին, որ ինքը քաղցրություն, ոչ թե մի փոքր քաղցր գցեց քո վրա, այլ առատապես իր քաղցրությունը դրսևորեց քո նկատմամբ։ Երբ որ քթիցդ հոսում էր, երբ որ դու կոպտում էր, երբ որ դու ցավացնում էր, երբ որ քո բոլոր ընկերները, բարեկամները քեզ թողեցին, գնացին, ինքը եկավ մոտիկ կանգնեց քեզ։ Ինքը եկավ սրբեց քեզ։ Ինքը ժպտաց քեզ։ Ինքը ջերմություն տվեց, ինքը հույս տվեց քեզ։ Երբ որ դու անհույս վիճակում էիր, ասում էիր, այս կյանքը ինձ չի հետաքրքրում, ես արդեն ավարտել եմ իմ կյանքը։ Ինքը ասաց, դու դեռ չգիտես ես քո համար ինչեր եմ պատրաստել։ Կա լավագույնը քեզ համար։ Ես պատրաստել եմ քեզ համար։ Ես գին եմ վճարել խաչի վրա քեզ համար։ Դու իմ ձեռքի մեջ նկարազարդված ես։ Ամեն։ Ուրեմն շատ կարևոր բանի մասին եմ խոսում։ Քաղցրության առատություն։ Ցավոք սրտի շատ մարդիկ սա բացասական կերպով են ընդունում։ Գիտես, երբ որ մեկին շատ ես սիրում, ինչ անում։ Հերես առնում։ Լկստվում է։ Գիտես, կա չափորոշիչ բան, որ ամեն ծնողել թույլ է տալիս իր երեխային մի քիչ երես առնի։ Ոնց որ մի փոքր իման, որովհետև չի կարա մարդ ասում ես կանվերի վրա նստած չի, իրան շտամպով չեն խփել։ Մարդ ունի որոշակի մի ինչ որ քառակուսի ազատություն ունի, հասկանում եք ինչի մասնա խոսքը, ու գիտես այն ազատությունը, որ ինքը վատ բան անում, ու ինքը դրա համար չի պատժվում, մտածում է թե ինքը արտոնյալ է։ Արտոնյալ է։ Ինքը ինչ ուզի կարա անի։ Գիտես, ինքը սխալ արեց, բնականաբար ինքը պետք է անկյուն կայներ, բայց իրան անկյուն չկանգնացեցին, բայց հայացքով թույլ տվին, որ հասկանա։ Ինքը ասում է, դե Աստված սեր է, Աստված բարի է, այո, Աստված սեր է, ու Աստված բարի է, բայց թույլ տուր ասեմ, Աստված արդարել է։ Քանի դու նայում ես Աստծո սիրո վրա, քանի դու քո շեշտը դրել ես Աստծո բարության վրա, դու չտեսար Աստծո սրբության մեջ ինչ կատարվեց։ Աստծո սրբության այդ ժամանակ գիտես ինչ էր կատարվում հավիտենության մեջ, այդ ժամանակ Աստծո որդուն խաչում էին։ Այդ նույն ժամանակ Աստծո որդին գին էր վճարում այդ մարդու փոխարեն հավիտենության մեջ։
Բայց ինքը դեռ սիրով էր հիանում, սերն էր վայելում, ասում էր Աստված քաղցր, Աստված քաղցրություն է ցուցաբերում իմ նկատմամբ, այո եւ ամեն, բայց երբ որ դու մեծանում ես, դու պիտի հասկանաս, որ այն մյուս կողմում ուրիշ բաներ կատան, որովհետեւ դու Աստծո մի փոքրիկ հատվածն ես տեսել, ու դու ասում ես ալելույա եւ ամեն, ու դա ալելույա եւ ամեն է։ Բայց ես մտածում ենք պիտի հասկանանք եւս մի բան, որ այդ նույն ընթացքում կին էր վճարվում։ Այդ նույն ընթացքում մտրակում էին նրան։ Իմ ու քո մեղքերն էին նրան խաչահանողը։ Իմ ու քո մեղքերն էին նրան խաչահանող։ Խնդրում եմ, մի մեղքը գցիր հռոմեացիների կամ հրեաների վրա։ Դա իմ ու քո մեղքերն են, իմ ու քո պապու մեղքերն էին, որ խաչը հանեցին, որովհետև նա մեղքի պատիժը իր վրա վերցրեց։ Դա ես ու դու ենք։ Ու գիտակցաբար մենք այս նույն բանը եթե անում ենք, Աստվածաշունչը եթե չասեր արհամարում ես, լուրջ եմ ասում, ես չէի կանգնես խոսքի վրա։ Բայց երբ որ ես կարդացի արհամարել բառը, ես վախեցա, ճիշտ եմ ասում։ Ասի Աստված, կարելի է քեզ արհամարել, փաստորեն։ Ստացվում է, որ այո, կան մարդիկ, որ կարան արհամարեն, կան մարդիկ, որ կարան ոչ պատշաճ դրսևորում ցուցաբերեն նրա նկատմամբ, ու կան մարդիկ, որ կարան մտածեն, դե որ Աստված քաղցրությամբ առատ է մեր նկատմամբ, ուրեմն ես կարամ պլստամ արանքից, թույլ տուր ասեմ։ Մենք պլստում ենք դպրոցում, պլստում ենք քաղմասում, պլստում ենք սպորտային ինչ-որ բաների մեջ, բայց եթե մենք իր մոտ պլստում ենք, նշանակում ենք Աստված չի։ Իսկ եթե ինքը Աստված է, նշանակում մենք չենք կարա պլստանք։ Մենք չենք կարա պլստանք։ Լսեք, եկեք իր աստվածությունը չաստվածություն չսարքենք։ Մենք չենք կարա պլստանք իր մոտ։ Մենք իր մոտ պետք է լինենք անկեղծ մաքուր։ Մենք հասկանում ենք, որ մենք սայթակում ենք, ու մենք հասկանում ենք, որ կա Հիսուսի արյունը, որ մեզ սրբում է։ Մենք հասկանում ենք, որ ճանապարհը դրված է, մենք պիտի այդ ճանապարհով անցնենք, մենք հասկանում ենք դա, ու մենք հասկանում ենք, որ ինչքան մենք լավ ապրենք, մենք մեր գործերով չպիտի փորձենք Աստծո բերանը փակենք, որովհետև մեր գործերը մեզ չի արդարացնում։ Աստծո ողորմությունն է մեզ արդարացնում, Աստծո արդարությունն է մեզ արդարացնում, Հիսուսի արյունն է մեզ արդարացնում, մենք այդ գործերը չենք գործում արդար ապրելու համար, արդարություն ձեռք բերելու համար ներողություն, այլ մենք այդ գործերը գործում ենք, որովհետև երբ որ լույսը գալիս է կյանքիդ մեջ, քո կյանքի մեջ ուրիշ բան է սկսում, քո կյանքի այդ հատվածում գարուն է սկսում, ծաղկում է սկսում, սեր է սկսում, քաղցրություն է սկսում, բերկրանք է սկսում ու բնականաբար դու այդ կյանքում սկսում ես արդեն իսկ ապրել։ Ամեն։ Փառք ամենակարող Աստծուն։ Քաղցրության առատությունը ցավոք սրտի շատ մարդիկ մտածում են ինչպես ասի երես առնելու տարբերակ։ Բայց թույլ տուր ասեմ, պետք չի, իրականում պետք չի այդպես անել, որովհետև դա ճիշտ չի, դա Աստծո կամքը չի։ Գիտես, առանց Աստծո քաղցրությունը, երկայնմտությունը եւ համբերությունը Աստվածաշունչը մեզ ասում է տանում է դեպի ապաշխարության։ Այսինքն նպատակը տալիս է ինչի համար է։ Լսեք, սիրելիներս, մենք պետք չի որ խոսքի մեջից խոսքեր փոկենք։ Մեզ պետք է որ Աստվածաշունչը մենք ճիշտ հասկանանք, ասում է այդ ամեն ինչը մեզ բերում է դեպի ապաշխարության։ Որպեսզի ինձ ու քեզ համար պարզ լինի որն է ապաշխարությունը, ես ափսոս չէի կարող ստել նկայի մոտ ինձ յուն եմ գել, առաջինը կանգ առնել։ Երկրորդը զղջալ, երրորդը վերադառնալ։ Անես լավ բաներ եմ գրել իմ մոտ։ Կանգ առնել գիտես ինչ է նշանակում, տեսլեք ստոպի նշանը։ Դրանից իրան չես կարա այդ, ասո կանգնեցինք։ Գիտես եկել ինչ եմ արել դրանից հետո զղջալը, որ մարդը սրտի մեջ, ոչ թե մենակ մտքով, այլ սրտի մեջ հասկացավ ինչա կատա։ Ինքը հասկացավ, որ ինքը սխալ է մտածել իր ծնողների նկատմամբ։ Ինքը սխալ է եղել իր երեխեքի նկատմամբ, իր ամուսնու կամ կնոջ նկատմամբ։ Ինքը սխալ է ապրել, ինքը կարծել է, թե ճիշտ է ապրում, ինքը փորձել է, ու իր մոտ չի ստացվում, ինքը կարծել թե իր մոտ հնարավոր չի, բայց ինքը մոռացել է, որ ինքը անհնարինը հնարավոր սարքող Աստված ունի։ Ինքը մոռացել է, որ Աստվածը, որ գույրին տեսողություն է տալիս, Աստվածը, որ երբ որ դու չես կարող, ինքը քեզ անեց կարողություն է տալիս, որ անում ես, ասում ես Աստված ջան, կարացա անեից, ես արեցի, ասում ես չէ, ես արեցի։ Ես արեցի քո միջոցով։ Այնքան կարևոր է, որ մենք պիտի կարանանք էս ընդունենք։ Եվ գիտես ամենավերջինը որն է ապաշխարության, համաձայն Գործք առաքելոց 3:19-ի հետ վերադառնալ։ Այլ կերպ ասած վերականգնվել այն դիրքի վրա,
որ դիրքի վրա որ Աստված ուզում է քեզ տեսնել։ Իսկ դու քո սխալմունքների պատճառով, քո երիտասարդական ցանկությունների պատճառով, քո ընկերական շրջապատի պատճառով, քո ծնողները քեզ այնպես բաներ ասին, որից ելնելով դու իրանց ապացուցելու համար տենց արեցիր, ասում ես մենք ունենք այդ պայքարները, sense թե մենք ամեն մեկս ունենք դա, ու փոխանակ օգուտ տանք, վնաս տվեցինք։ Հետևաբար կանգար, զղջալ ու հետ վերադառնալ։ Եթե դու հետ չես վերադառնում, դա ապաշխարություն չի։ Եթե դու կանգ չես առնում, նշանակում է դու սրընթաց գնում ես դեպի կործանում։ Ու եթե դու չես զղջացել, բնականաբար դու հետ չես վերադառնա, որովհետև Աստված կոտրված ու փշրված սրտերի մեջ է ապրում։ Դու այստեղ ես։ Ամեն փառք ամենակարող Աստծուն։ Գիտես արհամարել այս բառի վրա ես կանեցի, եթե այս բառը փոխան գրածելն է, որ մարդիկ Աստծո քաղցրությունը սխալ են հասկանում կամ չեն նկատում, հնարավոր է այս քարոզը չծնվերի, մոտ ճիշտ եմ ասում։ Բայց գրված է արհամարում են։ Լսի, արհամարել, ահա որ բառ է, Էսի մի հատ կատեգորիա է, մի հատ ձև է, մարդը իր կարծիքը, որ ուզում է ասած ըլնի։ Գիտես, դու կարաս այնպես փափուկ սիրուն ասնես, ոչ մեկ չնկատի, բայց արհամարանքը, դա գիտես ինչա, դու սենց ուզում ես ասես, որ ինքը իմանա։ Դու լուրջ ես բնում, հասկանում ես, արհամարելը որն է։ Արհամարելը կարա խոսքով լինի, կարա ժեստիկուլյացիայով լինի, կարա վերաբերմունքով լինի, կարա քեզ հրավիրում են, դու սկի չես պատասխանում։ Լինում է, չէ, քեզ զանգ են տալիս, դու հետ չես զանգ տա, հետո դեմ ես բաց թողած զանգ ունես, չես զանգ։ Մի բան է, որ դու մոռանում ես զանգը հարես հետ։ Մի բան ասես, ով է էսա զանգը, հա թող հայել զանգի չեմ վեկալելու։ Ծանոթա մեկին, դա արհամարանքը։ Դա արհամարանքը։ Դա արհամարանքը։ Աստվածաշունչն այդպես է մեզ ասում։ Գիտես հետաքրքիր է որն է, որ այդ նույն մարդիկ արհամարում են, հերիք չի, դրանից հետո էլ ասում են Աստված ջան, դու գիտես չէ, ես քեզ ոնց եմ սիրում։ Խելակորույս, Աստված ջան, Բոգ ջան, Գադ ջան, այնքան բաներ են ասում։ Լսի, այդ ամեն ինչի փոխարեն, մի հատ նայ ինչ ես անում, էլի։ Որովհետև եթե քեզ պետք է մատանիդ ցույց տայր, եթե քեզ պետք է ձայնիդ հնչեղությունը ցույց տայր, եթե ուզում ես նոր շորիկ էր հագել, ուզում ես ցույց տայր, եթե ինչ-որ մեկին ուզում ես ցույց տաս, որ դու հավատացյալ ես, իր նման չես, Աստծո մոտ չի հասնում էդի։ Հասկանում ես ինչի մասն է խոսքը։ Աստծո մոտ չի հասնում, անկեղծ ոչինչ երկինք չի գնում։ Ասեմ, բարձր մշակույթի արվեստի թատերական բեմի մի հատ անենց մի բան արա, որ բոլորը կասեն, վաու, երկինք չի գնալու էդի, որտև էդի մարդկային արվեստն է, երկինք գնում է անկեղծը մաքուրը։ Աստված ինքը սուրբ է, ինքը պիղծ բանով փառք չի վեկալի, ինքը պիղծ բանով չի օրհնվում, ասես այդ իրան անուշահոտություն չի պարգևում, եթե մի բան պիղծ է, դա իրանը չի։ Դրա համար ավելի լավ է մի հատ տնքոցդ, ավելի լավ է մի հատ լացդ, ավելի լավ է սրտիդ մեջի աղաղակը, ավելի լավ է քեզ կոտրես ասես չեմ կարում, բայց դու գիտես սրտիս մեջ ինչ է կատարվում։ Քան թե սիրուն վեկալես ու նարեկացին կարդաս։ Ասում ես կարդում ես նարեկացին ու շղթեթում է այնքան լավն է, բայց եթե քո սրտի մեջից չի, դա քեզ օգուտ չի։ Բայց այնքան լավ է, որ դու քո խոսքից 2-3 բառ կպցնում ես իրար։ 2-3 բառ անկեղծ ձևով ու հանկարծ տեսնում ես Աստված ինչ անում այդ մարդու կյանքում։ Ամեն։ Ուրեմն անգիր արած տեքստեր պետք չեն, խնդրում եմ։ Ու պետք չի ստից ասես սիրում եմ, Աստված ես քեզ սիրում եմ, Աստված դու գիտես ես քեզ ոնց եմ սիրում, ճիշտ ասես դու Աստծուն չես սիրում։ Եթե մեկին սիրում ես, դու չես արհամարի իրան։ Ես մեր հետ եմ խոսում։ Եթե ես Աստծուն սիրում եմ, ես Աստծո եկեղեցին, Աստծո ժողովուրդը, Աստծո խոսքը, ինչ որ Աստծո հետ կապված է, ես գիտես մի հատ վախ կա, ճիշտ վախի մասին է խոսքը, որ շատ ակնածանք ունեմ, ասում Աստված ջան, հանկարծ։ Թեկուզ ես 100%-ով կարծում եմ, թե ես ճիշտ եմ, բայց միևնույնն է, միշտ մի տոկոս կա, որովհետև Աստծո ճանապարհներն ու մարդու ճանապարհները այնքան նման չեն իրար։ Այնքան նման չեն։ Մեզ շատ անգամ թվում է, թե ես 100% ճիշտ եմ։
Աբսոլյուտը Աստվածն է, թանկագինը, բայց մենք հիմնվելով մեր իմացածների ու չիմացածների վրա, մեր զգացողությունների վրա, մենք ասում ենք, ես հաստատ գիտեմ, որ էս է։ Իսկ միշտ պետք է իմանալ, թե որն է իսկականը, ես մտածում եմ։ Իսկ իրողությունը հետևյալն է։ Քաղցրության առատությունը, համբերությունը ու երկայնամտությունը նպատակ ուներ։ Ու այդ նպատակը ոչ թե մեզ առիթ էր տալիս, որպեսզի մեր մեջի ճիճուն դինոզավրի վերածվեր, այլ առիթ էր տալիս ապաշխարություն ունենանք։ Ուղղակի ապաշխարություն։ Ուղղակի մոտենանք Աստծուն, ուղղակի մեր սիրտը բացենք, ուղղակի ասենք օգնիր մեզ, կարիքտիրով կեքարա, մարդ ենք, կարանք սխալվենք, ամեն մեկս ենք սխալական, ամեն մեկը սխալական է։ Աստված օգնիր, խնդրում եմ, ես դրա կարիքն ունեմ։ Դա շատ կարևոր մի բան է։ Ամեն։ Ու գիտես, հետաքրքիր է որն է, որ մարդիկ անում է ով ինչ ուզում է։ Այսօրվա եկեղեցիներում շատ կամ ոչ շատ որոշակի եկեղեցիներում մարդիկ ով ինչ ուզում անում է։ Ամենակարևորը Աստվածաշնչից է խոսք է բերում, իբր ինքը ճիշտ է անում։ Աստվածաշնչյան խոսքեր են բերում, մարդիկ վախը կորցրել են, այդ խոսքը իրանք չեն ունեցել, Աստված այդ խոսքը իրանք չի տվել, իրանք այդ խոսքը լսել են մեկից։ Այդ խոսքը վեկալում են, բերում են տալիս են, իբր թե Աստված է իրանք ասել։ Լսի, արհամարում ենք Աստծո քաղցրությունը։ Մի անգամ երկու սեղավ չպատժվեցիր, վզի չկերար, դու մտածում ես դու կարաս այտենց անես։ Չգիտեմ, անկեղծ եմ ասում, չգիտեմ։ Այնքան կարևոր է, որ մարդ հասկանա, որ չի կարելի արհամարել Աստծուն պետք է Աստծո պես վերաբերվել։ Պատշաճ ճիշտ վերաբերմունք ցուցաբերել առ Աստված։ Որովհետև եթե ինքն է ասում, ինքը էլի կդնի սրտիդ մեջ, ինքը էլի կբերի, որ դու հաստատ համոզված ես, որ դա ճիշտ է, տես պիտի արվի։ Աստված չէ որ դրել է քո վրա պատասխանատու մարդիկ։ Աստված քեզ տվել է Սուրբ Հոգի ու միջոցով խոսում է, քո հետ Աստված տվել է քեզ առաքյալ, մարգարե, ավետարանիչ, հովիվ, ուսուցիչ, ինչի համար, սուրբերի կատարելության համար, որպեսզի եկեղեցին շինություն վերապրի։ Մինչդեռ մենք փոխանակ շինություն վերապրելու համար անում ենք ինչ որ ուզում ենք, կամ անում ենք ենթադրյալ ճշմարիտ բանը, որ մեր կարծիքով թե դա ճիշտ է, հետո չի ստացվում Հովալայի ասացի պես, հիասթափվում ենք, նեղանում ենք, վիրավորվում ենք, ասում ենք Աստված սաղինն է, բայց ոչ իմն, Աստված սաղը լավ է, բայց ոչ ինձնից, բայց ոչ իմ հետ, բայց մենք կարդացինք այստեղ, որ Աստված աչառություն չի անում, ոչ հրեայի համար, ոչ հույնի համար, ոչ եկեղեցի եկողի համար, ոչ եկեղեցի, որովհետև մենք շատ անգամ ինքնես վկայությունը կարող ենք մարդիկ ովքեր որ եկեղեցի չեն գալի շատ անգամ որոշակի բաների մեջ ավելի շատ օրհնված են ելնում, քան այն մարդիկ ովքեր եկեղեցի են գալիս շատ անգամ որոշակի բաների մեջ։ Բայց գիտես, շատ անգամ մենք դնում համեմատականներ ենք տանում։ Մինչդեռ մենք մոռացել ենք ամենակարևոր բանը, իսկ հոգու փրկությունը, իսկ երկնային խաղաղությունը։ Դու ուզում ես ասես իրանք երկնային խաղաղություն ունեն։ Դու ուզում ես ասես իրանք հոգու փրկություն ունեն։ Դու ուզում ես ասես իրանք անոնք կյանքի գրքում գրված է։ Աստվածաշունչը մեզ ասում է, դարձյալ տուր ինձ այն փրկության ուրախությունը, դարձյալ տուր ինձ։ Մենք կորցրել ենք այն ուրախությունը, որ մենք փրկված մարդիկ ենք։ Մենք շատ էս կորցնենք ու փրկության ուրախությունը մենք ուզում ենք համեմատենք մեքենայի ուրախության հետ։ Մենք փորձում ենք ուրախությունը փրկության համեմատենք դղյակ կամ տուն ունենալու հետ։ Ցավոք սրտի։ Բաներ ենք իրար կողտրնում, որոնք իրար նման չեն։ Բայց մենք կնենց ենք անում, ասում ենք, տես նման է։ Դու փրկված մարդ ես, լսի, այնքան ուրախություն է քեզ պետք դրա համար, այնքան շնորհակալություն է պետք տենց։ Որովհետև դու մի օր ապրես, թե 100 օր ապրես այս երկրի, դու գիտես դու տուն ես էթալու, Տերը քեզ տուն է տանելու։ Դրանից մեծ ուրախություն չկար, Մարիանան այստեղ արդ նշած, մեզ Դավիթն ասեց, երբ ասեն գնանք Տիրոջ տուն, ասում ուրախությունը լցրեց իմ սիրտը։ Արդյոք քո սիրտը ուրախությունն է լցել։ Մարդիկ ասում են, եկեղեցի ուրա պիտի եթանք եկեղեցի, չէ՞ թամ հովը պիտի զանգի հետևիցս։ Գիտեմ, որ Աստված այստեղ խոսք ունի քո համար, այստեղ է այդ խոսքի տեղը, որ Աստված ուղարկելու է սրտիդ մեջ, որ չէր հանգած մեկ էլ մի օր բոցավառվելու ես, մի օր այդ կրակը կպնելու է ու քո կյանքը փոխվելու է։ Մենք գիտեք ինչ ժողովուրդ ենք, մենք սիրում ենք մեղուին սպանել, բայց մեղրը սիրում ենք ուտել։
Մեղուն գիտես ով է, այն ով որ աշխատում է, որ այդ մեղերը արտադրվի։ Բայց մեղվին ուզում ենք սպանենք։ Մեղուն է այն մարդն, որ գալիս է, այն որ հավաքվում է, որ ամեն մեկը իր կնճի թողնի, էթում է վեկանում է այդ բանը, բերում է ունդը դնում է։ Ամեն մեկը ստեղից, այսինքն ամեն մեկը։ Մենք սիրում ենք մեղերը, մենք սիրում ենք սիրուն բաները, մանավանդ էդի լսենք, որ բաժակա ճառի վաղ պիտի ասենք, չէ։ Որ մարդկան զարմացնենք, որ մենք էլ էդի գիտենք։ Բայց չենք սիրում մեղուներին, խի, բավոր կծի ինձ։ Ես եմ, եթե այդ կծելա քեզի օգուտա, թող կծի։ Թող կծի։ Եթե էդի քեզ օգուտա։ Այդ ոնց եղավ, մեղերը սիրում ես ուտել։ Ինչի քաղցրությունը սիրում ես։ Ուզում ես, որ քո հանդեպ սիրալիր լինեն, փորձիր ինքդ սիրալիր լինել։ Ուզում ես, որ քեզ համբերեն, փորձիր ինքդ համբերես։ Ուզում ես, որ երկայնամիտ լինեն, դու էլ քո կողքինի հանդեպ երկայնամիտ եղիր։ Ուզում ես, որ այդ ամեն ինչի համար, որ քեզ երևաց, դու չես երևալու տեղ։ Այդ ամեն ինչը մի բանի համար է, որ դու կպնես Աստծուն, որ ապաշխարություն կա։ Քաղցրության առատությունը դրա համար է։ Թույլ տվեք ասեմ, երիտասարդները համաշխարհային շատ մեծ ճանաչում ունեցող։ Այսինքն, երբ որ փոքր են եղել, երիտասարդ են եղել, եկեղեցում նստած են եղել։ Իրանց գիտար նվագել են դեղ են սովորել։ Իրանց առաջի երգերը Աստծուն ա եղել։ Հետո գիտես այդ մարդիկ գնացել են աշխարհ ու շատ մեծ հավանականությամբ դրանք այսօր դժոխքում են գտնել, որովհետև հիմնական երիտասարդ հասակում իրանց կյանքն ավարտվեց։ Ինչ կատարվեց։ Ես չեմ ուզում անուններ հնչեցնել, որովհետև ամեն մեկը աշխարհահռչակ անուններ կարամ ես բարձրացնեմ ստեղից։ Ինչ կատարվեց իրանց հետ։ Մեղուն կերան, մեղրը կերան։ Հետո եկավ մի հատ տարիք իրանց մոտ, իրանք մտածին, իրանք ամեն ինչ կարան անեն։ Իրանք տունը կարդում են հերիքա, իրանք աղոթում են հերիքա, իրանք իրանց փայ Աստծուն հավատում են հերիքա։ Էթան եկեղեցի ինչ անեն։ Անդե տատիների տեղն է։ Էթան եկեղեցի ինչ է, այդ հովիվը սաղորը ես իմ ինչա խոսում իրանց։ Իրանք են անեցել, իրանցով լավ էլ հավատացյալ են։ Յանի թե հավատացյալ են։ Ցավոք սրտի, այդ մարդկանց 99% այսօր դժոխքում է։ 99%։ Մտածելու տեղը տալիս մեզ բոլորիս։ Ուրեմն կյանքը հետաքրքիր է, քաղցրություն մեր հանդեպ լինում է, համբերություն լինում է, երկայնմտություն լինում է մի նպատակի համար, որ մենք մեզ բռնացնենք, գանք ապաշխարության, ուրիշին չդատենք։ Ուրիշին չդատենք, մենք ինքներս մեր հարցով նայենք, մենք մեզ ուսումնասիրենք, ու գիտես հետաքրքիր է որն է, որ դրանից հետո Աստված մեզ փոխի, որ մեզ օգնի։ Աստվածաշնչի մեջ, դատավորած գրքի մեջ, թագավորած գրքի մեջ sense մատեղ կա։ Ասում է Սամուելից գալիս են, ասում են մեր համար թագավոր, մի հատ մեզ թագավոր տուր, մի հատ մեզ թագավոր տուր։ Ասում են լսի, բայց թագավորն ինչ է կանում, ախր դուք ընտրված ազգ եք։ Սամուելն էթում Աստծո առաջ աղոթք անելու, ասում է Աստված ինչ անեմ։ Ասում է Սամուել, իրանք քեզ չեն մերժում։ Լսիր։ Հովիվ իրանք քեզ չեն մերժում։ Սամուել իրանք քեզ չեն մերժում։ Իրանք մերժում են իմ թագավորությունը իրանց վրա։ Իրանք մերժում են, որ Աստված թագավոր լինի իրանց վրա։ Դրա համար ասում եմ, գնա իրանց ասա, ես կտամ ձեզ ու իմացեք, որ այդ թագավորը, որ եկավ, սա, այս բաները լինելու է ձեր կյանքում։ Այդ մարդիկ ասում են, մենք ուզում ենք թողել լինի։ Ոնց աշխարհի սաղ ժողովուրդներն հենց է մենք։ Լսեք, Աստված այդ աշխարհի սաղ ժողովուրդներից վեկալեց, ընտրեց ու կոչեց Իսրայել։ Կարդացեք Աստվածաշունչը, գտնեք Իսրայել ազգ չի եղել։ Իսրայել ազգը կազմավորվել է, Աստված է սարքել այդ Իսրայել ազգին, Իսրայել ժողովրդին։ Իսկ իրանք ասեն, չէ, մենք էլի ասում խոզին բերեցին, լվացին, ասում չէ, մենք էլի ուզում ենք էլի նույն ցեխոտ տեղը։ Թագավոր ուզեցին։ Իսկ երբ որ դատավորների գիչն են կարդում, գլուխ առ գլուխ կարդալց ասում մարդիկ ով ինչ ուզում էր անում էր, որովհետև թագավոր չունեին իրանց վրա։ Ուրեմն ինչ իրանց թագավորը պետք, իրանց թագավորն Աստված է։ Այն մարդիկ, ովքեր չեն ընդունում Աստծո թագավորությունը, իրանք ասում են, թող մի հատ մարդ լինի, ինչի, որ մեր համար է դա կռիվանի, որ մեր համար ոնց սաղ ազգերն հենց մենք ուրիշից լավն ենք, թե վատն ենք, չէ։ Ուղղակի Աստված ձեզ ընտրեց։ Ուղղակի Աստված ձեզ ընտրեց։ Ուղղակի Աստված ձեր համար ծրագիր ունի։ Ու Աստծո քաղցրությունը մեր բոլորի կյանքի վրա լինում մեկ նպատակի համար,
որպեսզի մենք միաբանվենք Աստծուն, որպեսզի Աստծո հետ դառնանք մեկ ամբողջ, որպեսզի ոչ թե մենակ Աստծո սերը, այլ Աստծո սերն իմացողը երբեք չի արհամարի։ Հələ մի հատ փորձի կողքիդ նստածին արհամարի։ Մի հատ փորձիր կողքիդ նստածին արհամարել։ Ու դրանից հետո դու ինչս մտածում, ինչ պետք է լինի։ Ցավոք սրտի մենք այսօր Աստծուն արհամարում ենք։ Նորից եմ ասում, այս խոսքը, այս քարոզը ստեղից է եկել արհամարել, ոչ թե չնկատել, ոչ թե այնպես միամիտ ստացեց արհամարել, դա գիտակցաբար գործողություն է։ Դա գիտակցաբար գործողություն է, հասկանում ես, դու արհամարում ես, դու ասում ես ես գիտեմ ու ես լավ եմ անում։ Ու միևնույն ժամանակ ասում Աստված ջան, God ջան, Հիսուս ջան, ես ոնց եմ սիրում Աստծուն, մենակ Աստված գիտի ոնց եմ սիրում։ Խաբում ես, որովհետև սերն ու արհամարանքը համատեղելի չեն։ Չի կարա մի բերանից քաղցր ու դառը ջուր դուրս գա։ Չի կարա։ Եթե արհամարում ես, դասում ես իրան սիրում եմ, ուղղակի սուտ ես ասում։ Մի ստիր Աստծո առաջին։ Վախեցիր Աստծուց, խնդրում եմ քեզ։ Մի ստիր։ Կանգնի Աստծո առաջ ասա. սիրտս խստացել է, օգնիշ Տեր։ Սրտումս բարկություն կա, օգնիշ Տեր։ Այս մարդը սենց բան արեց, ներսս ցավ եկավ, չեմ կարողանում ներեմ, օգնիշ Տեր, օգնիշ ներեմ։ Մի բան կատարվեց, ես ինձ առանձնացված եմ զգում, օգնիր, որ միաբանությունը գա։ Հասկանում ես, մենք բանական էակներ ենք, թանկագիններս։ Մենք պետք է մեր բանականությունը չկորցնենք։ Եթե չէ, կենդանական աշխարհից ինչով ենք տարբերվում։ Իսկ Աստված մեզ բանականություն ա տվել։ Դրա համար մեզ ասում է աղոթիր, որովհետև աղոթքի մեջ զորություն կա։ Աղոթքը մեզ բերում է դեպի Աստված, աղոթքը մեզ պատրաստում է Աստծո հետ հանդիպման համար։ Ու այդ աղոթքն է, որ մեզ առիթ է տալի, որ կարդանք Աստվածաշունչը ու խոսքերը ոչ թե կարդալու, այլ այդ աղոթքը մեր միտքը զարթուն է, բան մի րոպե, ինչ արհամարել։ Ոնց Աստված ես քեզ կարող արհամարեմ։ Փոքրներից մեկին արի քեզ արեցի։ Աստված օգնիր ինձ, խնդրում եմ։ Աստված օգնիր, հանկարծ չսխալվեմ։ Օգնիր ինձ Աստված ջան, խնդրում եմ քեզ։ Ամեն։ Կանգնենք մեր ոտքերի վրա։ Հալելույա Տեր ջան։ Ամենակարող Աստված։ Ամենակարող Աստված։ Թույլ տուր մենք հասկանանք քո քաղցրության առատությունը։ Թույլ տուր հասկանանք, որ ոչ թե դու չես նկատել, այլ դու համբերում ես։ Թույլ տուր հասկանանք, որ դու երկայնամիտ ես լինում։ Թույլ տուր հասկանանք, որ քո քաղցրության առատությունը մի բանի համար է, որ մենք մոտենանք քեզ, որ մենք չվախենանք, որ մենք չփախնենք, որ մենք չփորձենք ինքներս մեզ արդարացնենք, քո քաղցրությունը, քո բարյացակամությունն է դրսևորում դրա մեջ։ Մենք հասկանանք, որ որքան էլ սխալ լինենք, դու մեր հայրն ես։ Եթե մենք մոտենանք քեզ, եթե մենք մեր սրտերը բացենք, ու եթե մեր մեղքը որթան կարմրի պես ավելին լինի, դու ձյանպես կսպիտակացնես, դու կջնջես, դու կօգնես, որ վերականգնում տեղի ունենա։ Ու այն իրավիճակը, որ մեր առաջ ծառացել է, այդ իրավիճակը մեզ ոչ թե կհեռացնի քեզանից, այլ այդ իրավիճակը կնպաստի, որ մենք ավելի մոտենանք քեզ, ավելի մոտենանք մեր քրոջը, մեր եղբորը, ավելի գանք դեպի քեզ, բացենք մեր սիրտը ու ասենք, այս իրավիճակը դու թույլ ես տվել, որ գա, որպեսզի մենք փոխվենք, ու մենք կփոխվենք Տեր Աստված, մենք գնալով կնմանվենք քեզ, մենք գնալով կդառնանք քո նման,
ու մեր ամբողջ կյանքը Տեր Աստված մենք քայլենք քո առաջին Տերերի Տիրոջ արքաների արքայի անունով